Երևանում այսօր ձերբակալված համար 143 մանկապարտեզի տնօրեն Ռուզանա Դանիելյանին մեղադրանք է առաջադրվել կաշառք վերցնելու և առանձնապես խոշոր չափի գույքի հափշտակության լիազորությունների չարաշահման քրեական օրենսգրքի 435-րդ հոդվածի հատկանիշներով։ Դանիելյանի անունը կապվում է մի շարք աղմկահարույց չարաշահումների հետ։ Խոսքը երեխաներին հատկացված սննդի յուրացման, կաշառք ստանալու և աշխատավարձերի հափշտակության դրվագների մասին է։ Բողոքները սաների ծնողներից են, երեխաները մշտապես սոված են վերադարձել տուն և ահա ծնողները միահամուռ բացահայտել են ողջ եղելությունը։ Սկանդալային տիկնոջ այս ձերբակալմանը, հիշեցնենք, նախորդել է ոչ պակաս աղմկալի մեկ այլ բացահայտում։ Մանկապարտեզի սաների սննդի գողության մեջ կասկածվող տնօրեն Դանիելյանը Դանիել Իոաննիսյանի կողմից բացահայտված այն տնօրեններից մեկն է, ով նախկինում իշխող ՀՀԿ-ի օգտին ընտրական գործընթացների մեջ էր ներքաշվել։ Ըստ սկանդալային ձայնագրության՝ Ռուզաննա Դանիելյանը խոստացել էր ՀՀԿ-ի օգտին 60 հոգանոց ցուցակ ներկայացնել իր աշխատակազմի հաշվին Շենգավիթ վարչական շրջանի թաղապետարան։ Իրավապահ համակարգի ուշադրության կենտրոնում հայտնված սույն տիկինը ակնհայտորեն խնայվել է մինչ օրս, քանի որ փոխկապակցված է իշխանական պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի հետ։ Ավելի ստույգ, վերջինիս թիկնազորի անդամներից մեկի կինն է։ Բացի այդ, նա ակտիվ մասնակցում է եկեղեցու դեմ արշավներին, հատկապես Փաշինյանի համար բեմադրված ֆեյք պատարագներին։ Հիշեցնենք, որ այս պահին Հակակոռուպցիոն կոմիտեում քննվում է քրեական վարույթ կաշառք ստանալու, կաշառք տալու և պաշտոնեական դիրքն օգտագործելով գույք հափշտակելու հոդվածներով։ Այս գործով Ռուզաննա Դանիելյանի դեմ հաղորդում են ներկայացրել մեկ տասնյակից ավելի աշխատակիցներ և ծնողներ։ Արցախի մշակութային ժառանգության օմբուդսմեն Արտակ Մկրտչյանը լուսանկարներ է հրապարակել և նշել. Ադրբեջանը շարունակում է պետական մակարդակով ոչնչացնել Արցախի հայկական մշակութային և պատմական ժառանգությունը։ Այս անգամ Արցախի Մարտունի քաղաքում ամբողջությամբ ավերել է հուշահամալիրը, որը նվիրված էր Հայրենական մեծ պատերազմի և Արցախյան ազատամարտի նահատակների հիշատակին։ Այս հուշահամալիրը բացվել էր 2007 թվականի մայիսի 7-ին որպես տարբեր սերունդների հերոսների հիշատակը միավորող խորհրդանիշ։ Այսօր այն այլևս չկա։ Սա վանդալիզմ չէ, սա մշակութային ցեղասպանություն է։ Սա նպատակային քաղաքականություն է ջնջելու հայկական հետքը, պատմությունն ու հիշողությունը Արցախում։ Առավել ցինիկ է այն փաստը, որ 2025 թվականին Ադրբեջանը ընտրվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի Համաշխարհային ժառանգության կոմիտեի անդամ, մինչդեռ օկուպացված տարածքներում շարունակվում է մշակութային արժեքների համակարգված ոչնչացումը։ Միջազգային հանրության լռությունը դառնում է համակերպում։ Մշակութային ժառանգության ոչնչացումը նույնպես հանցագործություն է։ Հուշարձանները կարելի է քանդել, բայց ժողովրդի հիշողությունը երբեք, պատմությունը հնարավոր չէ ջնջել, նշել է նա։ Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք և Ամենայն Հայոց կաթողիկոսի ունեցվածքի մասով Հակակոռուպցիոն կոմիտեում գործ չկա։ Այս մասին ասել է կոմիտեի նախագահ Արթուր Նահապետյանը, անդրադառնալով լրագրողի հարցին՝ կա արդյոք գործ, որն առնչվում է Վեհափառ Հայրապետի ունեցվածքին։ Ոչ, Հակակոռուպցիոն կոմիտեում նման գործ չկա, ի պատասխան ասել է Նահապետյանը։ Իրանն ու Հայաստանը կարող են լայնածավալ զորավարժություններ անցկացնել։ Այս մասին փետրվարի 24-ին լրագրողների հետ զրույցում հայտարարել է Հայաստանում Իրանի արտակարգ և լիազոր դեսպան Խալիլ Շիրղոլամին։ Հաշվի առնելով տարբեր ոլորտներում, այդ թվում պաշտոնական բնագավառում երկրների միջև առկա կապերը, նման միջոցառումներ կարող են տեղի ունենալ նաև ապագայում և լինել ավելի մասշտաբային, նշել է Շիրղոլամին։ Նա հիշեցրել է, որ այս պահին Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պաշտոնական այցով գտնվում է Թեհրանում, ինչը նույնպես վկայում է երկու երկրների հարաբերությունների վերելքի մասին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ կնախընտրեր համաձայնության գալ Թեհրանի հետ Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ և կրկին սպառնացել է ուժ կիրառել Իսլամական Հանրապետության դեմ։ «Ես եմ որոշում կայացնողը, ես կնախընտրեի համաձայնագիր կնքել, քան չկնքել, և եթե մենք չկնքենք, դա շատ վատ կլինի այդ երկրի և, ցավոք, նրա ժողովրդի համար, որովհետև իրանցիները հրաշալի են, և նրանց հետ ոչ մի վատ բան չպետք է պատահի», հայտնել է ամերիկացի առաջնորդը, անդրադառնալով Իրանի դեմ ԱՄՆ ռազմական գործողությունների հնարավորությանը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է. 2022-ին սկսված հատուկ ռազմական գործողությունը կատարվել է ճիշտ պահին և հիմնավորված, քանի որ Կիևի վերահսկողության տակ գտնվող տարածքները շարունակվում են մնալ իրական նացիստական ազդեցության դաշտում։ Ռուսաստանի ղեկավարության որոշման պատշաճությունը և նպատակահարմարությունը հաստատվում է Կիևի վերահսկողության տակ գտնվող տարածքների նացիստական դիրքորոշումների շարունակվող աճով, նշել է Զախարովան։ ԱՄՆ ռազմական նախարար Փիթ Հեգսեթը չի բացառել այլմոլորակայինների գոյությունը, նշելով, որ կոնկրետ տեղեկություններ կհայտնվեն այն բանից հետո, երբ իր հրամանատարության տակ գտնվող գործակալությունը հրապարակի չբացահայտված թռչող օբյեկտների վերաբերյալ տվյալներ։ Նա հայտարարել է, որ հարցը չափազանց բարդ է, բայց շատ հետաքրքիր և կարևոր։ «Կտեսնենք, ես կվերանայեմ տվյալները և կպարզեմ», ասել է նա՝ ի պատասխան այլմոլորակայինների գոյության մասին հարցին։ Ավելի վաղ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը իր նախորդ Բարակ Օբամայի կողմից այլմոլորակայինների գոյության մասին խոստովանությունից հետո խոստացավ հրապարակել Պենտագոնի տեղեկատվությունը այլմոլորակայինների կյանքի և ЧԹՕ-ների վերաբերյալ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ցանկանում է, որ Ուկրաինայում հակամարտության կարգավորման վերաբերյալ բոլոր հնարավոր համաձայնագրերը ստորագրվեն միաժամանակ, հնարավոր է արարողության ժամանակ։ Այս մասին հայտարարել է Վոլոդիմիր Զելենսկին։ Նրա խոսքով, Թրամփը նախատեսում է, որ Ռուսաստանը և Ուկրաինան խաղաղության համաձայնագիր կստորագրեն հակամարտության ավարտը նշվող մեծ արարողության ժամանակ, մինչդեռ Կիևը, Վաշինգտոնը և եվրոպական երկրները նույն միջոցառման ժամանակ կկնքեն անվտանգության երաշխիքների վերաբերյալ համաձայնագիր, սակայն Զելենսկին դեմ է այս սցենարին։ Նա կարծում է, որ անվտանգության երաշխիքները նախ պետք է համաձայնեցվեն և վավերացվեն ԱՄՆ Կոնգրեսի կողմից։ «Թղթի վրա մենք գործնականում ամեն ինչ ունենք, բայց Ուկրաինայի անվտանգության երաշխիքների վերաբերյալ փաստաթուղթը դեռ չի ստորագրվել։ Այն չի ստորագրվել Միացյալ Նահանգների կողմից», նշել է Զելենսկին։ Իրանի դեմ ԱՄՆ պատժամիջոցների վերացումը պետք է լինի Թեհրանի միջուկային ծրագրի շուրջ ստեղծված ճգնաժամը լուծելու ցանկացած հնարավոր համաձայնագրի մաս, հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային։ Ինչ վերաբերում է ցանկացած համաձայնագրի կամ գործարքի տարրերին, անկախ նրանից, թե ինչ անուն կընտրվի վերջնական արդյունքում, բացարձակապես պարզ է, որ նման համաձայնագրի միջուկը կլինի պատժամիջոցների վերացումը։ Դրա դիմաց Իրանը քայլեր կձեռնարկի, ապահովելու, որ իրանական միջուկային ծրագիրը երբեք այլևս չուղղվի ռազմականացման, ասել է դիվանագետը։ Նրա խոսքով, այս երկու բաղադրիչները ցանկացած համաձայնագրի հիմքն են, որը կարող է քննարկվել և ընդունվել երկու կողմերի կողմից։ Իրանի և ԱՄՆ պատվիրակությունների միջև հանդիպումների նոր փուլը տեղի կունենա փետրվարի 26-ին Ժնևում։ Իսրայելի կողմից միջուկային զենքի տիրապետումը Մերձավոր Արևելքում խաղաղության հիմնական խոչընդոտն է, հայտարարել է Իրանի փոխարտգործնախարար Քազեմ Ղարիբաբադին՝ Ժնևում ՄԱԿ-ի զինաթափման համաժողովի բարձր մակարդակի հատվածում իր ելույթի ժամանակ։ Իսրայելի միջուկային զինանոցը Մերձավոր Արևելքում միջուկային զենքից զերծ գոտու ստեղծման հիմնական խոչընդոտն է, ասել է փոխնախարարը։ Նա հավելել է, որ Թեհրանի միջուկային ծրագիրը խաղաղ բնույթ ունի։ Վերջինս ասել է, որ այն մշակվում է իրանական պարտավորությունների, ինչպես նաև Իրանի գաղափարախոսական և բարոյական սկզբունքների հիման վրա։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն և փոխնախագահ Վենսը կարող են դառնալ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հավանական իրավահաջորդները, հաղորդում է Axios-ը, հղում անելով իր աղբյուրներին։ Նախագահի երազանքը 2028 թվականի համար Վենս-Ռուբիո տանդեմն է, և որ անմիջապես պարզ լինի, որ Վենսն է գլխավորում, ասել է աղբյուրը։ Պարբերականը հաղորդում է, որ Վենսի շրջապատում կան մարդիկ, որոնք պատրաստ են կազմել իր 2028 թվականի նախագահական քարոզարշավի միջուկը, եթե ինքը առաջադրվի։ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկու և Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի միջև 2022 թվականին տեղի ունեցած հեռախոսազրույցին ականատեսներ են եղել։ Ուկրաինայի առաջնորդն ինքն է այս մասին հայտարարել հարցազրույցում։ Նա պնդում է, որ այս զրույցի ընթացքում Լուկաշենկոն ներողություն է խնդրել և առաջարկել է պատասխան հարված հասցնել Գոմելի մարզի Մոզիրի նավթավերամշակման գործարանին, վախենալով Ուկրաինայի հնարավոր գործողություններից։ Նա ներողություն է խնդրել և շատ էր վախեցել, որ մենք կհարվածենք, և ասաց՝ դե շարունակեք, հակահարված տվեք նավթավերամշակման գործարանին, նշել է նախագահը։ Վերջինս այս զրույցի մանրամասները առաջին անգամ բացահայտել է անցյալ տարվա հունվարին Լեքս Ֆրիդմանի հետ փոդքասթում։ Ուկրաինայի առաջնորդի խոսքով 2022 թվականի փետրվարին տեղի ունեցած հեռախոսազրույցում Լուկաշենկոն պնդել է, որ որևէ կապ չունի Ուկրաինայում ռուսական հատուկ ռազմական գործողության հետ և ներողություն է խնդրել տեղի ունեցածի համար։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկին հայտարարել է, որ հարավային ուղղությամբ իրավիճակը շարունակում է մնալ բարդ։ ընդգծելով, որ տվյալ հատվածում մարտական գործողությունները ընթանում են լարված պայմաններում։ Սիրսկու խոսքով ռուսական զորքերը տարբեր ուղղություններից շարունակում են ճնշում գործադրել ուկրաինական ստորաբաժանումների վրա։ Նա նշել է, որ հակառակորդը կիրառում է փոքր գրոհային խմբեր ներթափանցման համար, ինչպես նաև ակտիվորեն օգտագործում է հրետանի, անօդաչու թռչող սարքեր և զրահատեխնիկա։ Կիմ Չեն Ընը վերընտրվել է Կորեայի աշխատավորական կուսակցության գլխավոր քարտուղարի պաշտոնում։ ԿԱԿ 9-րդ համագումարը լիովին աջակցել և հաստատել է Կիմ Չեն Ընի գլխավոր քարտուղարի պաշտոնում վերընտրվելու հարգալից առաջարկը։ Սա ներկայացնում է վերջին 5 տարիների պայքարի պատմության գնահատական, որի ընթացքում տեղի են ունեցել շրջադարձային փոփոխություններ և ձեռք են բերվել մեծ արդյունքներ։ Կիմ Չեն Ընի սուրբ անունը, որը ամենահաղթող դրոշն է, արտացոլում է ամբողջ ԿԺԴՀ ժողովրդի ընտրությունն ու կամքը։ Համագումարը ընդգծել է, որ Հյուսիսային Կորեայի առաջնորդը ամենանշանակավոր քաղաքական գործիչն է, ով անսովոր գաղափարախոսական և տնտեսական իմաստությամբ, արտակարգ առաջնորդական ուժով և ազնիվ ազգային որակներով ԿԱԿ-ն ու ԿԺԴՀ ժողովրդին առաջնորդում է հաղթանակի միասնական ճանապարհով և հսկայական ծառայություն է մատուցել երկրին, հեղափոխությանը, դարաշրջանին և պատմությանը։ Միացյալ Նահանգները օգնել է Մեքսիկայի հետախուզական ծառայություններին Խալիսկո նոր սերունդ թմրակարտելի առաջնորդ Էլ Մենչոյի սպանության գործում։ Այս մասին հաղորդել է Washington Post-ը, հղում անելով աղբյուրներին։ Աղբյուրի տվյալներով գործողությունն իրականացվել է մեքսիկական զինվորականների կողմից ԱՄՆ Մեքսիկա համատեղ աշխատանքային խմբի մասնակցությամբ։ Այս կառույցը Պենտագոնի կողմից ստեղծվել է անցյալ տարվա հունվարին՝ թմրակարտելների դեմ պայքարի համար։ Այն գտնվում է ԱՄՆ Արիզոնա նահանգում և բաղկացած է հետախուզության, իրավապահ մարմինների և ԱՄՆ զինվորականների ներկայացուցիչներից։ Աշխատանքային խումբը պարբերաբար համագործակցում է Մեքսիկայի զինվորականների հետ։ Մասնավորապես այն հավաքում է տեղեկատվություն ԱՄՆ-ում և Մեքսիկայում գործող թմրակարտելների մասին։ Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ աշխարհը կրկին ներքաշվում է անխոհեմ սպառազինության մրցավազքի մեջ, այդ թվում՝ միջուկային ոլորտում։ Նրա խոսքով, Եվրոպայում անվտանգությունը ապահովող նախկին զսպումների և հակակշիռների համակարգը քանդվել է, իսկ արևմտյան երկրները խթանում են ռազմական հիստերիան, ավելացնելով պաշտպանական ծախսերը և արագացնելով ռազմականացումը։ Լուկաշենկոն ընդգծել է, որ ներկայիս միջազգային իրավիճակը հիշեցնում է Երկրորդ համաշխարհային պատերազմի սկիզբը և կոչ է արել անել ամեն ինչ՝ նոր համաշխարհային բախումը կանխելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Դավիթ Մաթևոսյանը նշանակվել է Պետական եկամուտների կոմիտեի գլխավոր քարտուղար։ Որոշման մեջ ասվում է. ղեկավարվելով քաղաքացիական ծառայության մասին օրենքի 14 կետ առաջին հոդվածի առաջին մասով, 16-րդ հոդվածի առաջին մասով Դավիթ Վարդանի Մաթևոսյանին նշանակել Պետական եկամուտների կոմիտեի գլխավոր քարտուղար։ Հիշեցնենք, որ փետրվարի 20-ին այդ պաշտոնից ազատվել էր Էդգար Գևորգյանը։ Համացանցում արված գրառման համար հերթական քրեական վարույթն է հարուցվել։ Այս անգամ 55-ամյա մի կին է հայտնվել իրավապահների թիրախում։ Փաստաբան Արտակ Մովսիսյանը իր պաշտպանյալի անձնական տվյալները չի հրապարակել, միայն նշել է, որ կինը ախուրյանցի է ու ընդդիմադիր «Մեր ձևով» շարժման համակիր, հաղորդում է Ազատությունը։ Կնոջը մեղադրանք է առաջադրվել, դատարանը մեկամսյա կալանք է սահմանել։ YouTube-ը Հայաստանում սկսել է մոնետիզացիայի գործիքի թեստավորումը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա կարծում է, սա լավ լուր է նրանց համար, որոնք մտածում են, որ վիզուալ բովանդակությամբ կարող են վաստակել։ Թերևս նկատել եք, որ Հայաստանում YouTube-ի հոլովակների արանքում սկսել են ի հայտ գալ գովազդային հոլովակներ։ Սա նշանակում է, որ պայմանավորվածության համաձայն YouTube-ը սկսում է Հայաստանում մոնետիզացիայի գործիքի ակտիվացումը եւ հիմա թեստավորման աշխատանքներ են տեղի ունենում։ Սա լավ լուր է բոլոր այն մարդկանց համար, ովքեր մտածում են, որ վիզուալ բովանդակությամբ կարող են վաստակել, այսինքն այդ երևացող գովազդները նշանակում են, որ համապատասխան ալիքների տերերը կարող են նաև գումարներ վաստակել։ Պայմանագրային զինծառայող ԱՄ-ին ծեծի ենթարկելու գործով կա երկու մեղադրյալ, այս մասին հայտնել են Քննչական կոմիտեից։ Դեպքի առթիվ 2026 թվականի փետրվարի 6-ին Քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քննչական բաժնում նախաձեռնվել էր քրեական վարույթ, որին միացվել է նախաքննությամբ ձեռք բերված տվյալների հիման վրա նախաձեռնված ևս երկու քրեական վարույթ։ Նախաքննության ընթացքում երկու անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, որոնցից մեկը կալանավորվել է, հայտնել են Քննչական կոմիտեից։ Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը հաղորդագրություն է տարածել ներգաղթային վիզայի դիմորդների համար։ Հայտարարության մեջ ասվում է. ներգաղթային վիզայի բոլոր դիմորդները պետք է անցնեն բժշկական հետազոտություն ԱՄՆ դեսպանության կողմից հավատարմագրված բժշկի կողմից։ Բուժզննումն անցնելը պարտադիր է ներգաղթային վիզայի դիմելու համար։ Հայաստանը ներկայումս մտել է ընտրական փուլ։ Հունիսին Հայաստանում ընտրություններ են, իսկ գործող իշխանությանը պարզապես ձեռնտու չէ ամբողջությամբ և միանգամից խզել հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Ներկայացնելով հաղորդակցության եղանակների բարեկամության մոնիթորինգ 2025-ի արդյունքները, Եվրամեդիա 24-ի եթերում հայտարարել է Ռուսաստանի հաղորդակցությունների զարգացման ազգային ինստիտուտի գիտական աշխատանքների գծով փոխտնօրեն Վալենտինա Կոմբլյովան, պարզաբանելով. այս դեպքում ոչ միայն տնտեսական տեսանկյունից կորուստները մեծ կլինեն, այլև ռուսամետ ընտրազանգվածի կորստի տեսանկյունից։ Այն ընտրազանգվածի, որը մի կողմից կարծես թե դեմ չէ եվրոպական վիզա ունենալուն, ազատորեն Եվրոպա մեկնելուն և եվրոպական վարկեր կամ ներդրումներ ստանալուն, բայց միաժամանակ չի ցանկանում կորցնել հարաբերությունները Ռուսաստանի հետ, որովհետև այնտեղ ունեն հարազատներ, ընկերներ, գուցե երեխաները սովորում են այնտեղ։ Ամբողջ ռուսական ենթակառուցվածքը ինչ-որ կերպ նրանց հետ կապված է։ Հետևաբար, Ռուսաստանի Դաշնության հետ կապերի արագ խզումը կնշանակի ռուսամետ ընտրազանգվածի կորստի ռիսկ, և դա կարող է վերաբերել ոչ միայն հասարակ ընտրողներին, որոնք անձնական քաղաքացիական կապերով կապված են Ռուսաստանի հետ, այլև խոսքը բիզնեսների մասին է, որոնք եկամուտ են ստանում Ռուսաստանի Դաշնությունում։ Այդ բիզնեսների հետ կապերի խզումը կամ նրանց հակառակորդ դարձնելը, եթե նրանք զրկվեն իրենց շահույթից, նույնպես բացասաբար կանդրադառնա գործող իշխանության ընտրական դիրքերի վրա։ Այսպիսով, իմ զուտ անձնական կարծիքով, այստեղ կա երկու գործոն՝ տնտեսությունը, որը հնարավոր չէ արագորեն խզել, և ընտրական հաշվարկը։ Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հերթական հայցադիմումը։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին 2000-ից 2019 թվականներին Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների նախարարությունում և ոստիկանությունում տարբեր պաշտոններ զբաղեցրած Միհրան Վաչիկի Դավթյանից և նրան փոխկապակցված անձանցից հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 14 անշարժ գույք, 6 տրանսպորտային միջոց, 2 իրավաբանական անձանցում մասնակցություն, բանկերում ներդրված 792 հազար դրամ և 24 հազար ԱՄՆ դոլար ավանդ, 5 միլիոն դրամ չվերադարձված փոխառության պահանջի իրավունք, 270 միլիոն 151 հազար դրամ որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ, 796 միլիոն 825 հազար դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծագում, փոխանցվել է բարեխիղճ ձեռքբերողի կամ հնարավոր չէ նույնականացնել և բռնագանձել։ Սուր շնչառական վարակներով պայմանավորված հիվանդացությունը նախորդ շաբաթվա համեմատ գտնվում է գրեթե նույն մակարդակի վրա, իսկ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ցածր է 1,8 անգամ։ Այս մասին տեղեկացնում են Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնից։ Ընդհանուր դեպքերի գրեթե 81,3%-ը կազմում են մինչև 18 տարեկանները, առավել բարձր ցուցանիշը շարունակվում է արձանագրվել մինչև 4 տարեկանների շրջանում։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի մասնակցությամբ նախագահական նստավայրում տեղի է ունեցել Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Մադլենա Մարգարյանի երդման արարողությունը։ Հանրապետության նախագահը շնորհավորել է նորանշանակ դատավորին և մաղթել հաջողություններ։ Մեքսիկայում Խալիսկո նոր սերունդ թմրակարտելի առաջնորդ Ռուբեն Նեմեսիո Օսեգերա Սերվանտեսը, որը հայտնի է նաև որպես Էլ Մենչո, չեզոքացվել է հատուկ գործողության ժամանակ։ Նա մահացել է Մեխիկո քաղաքի հիվանդանոց ուղղաթիռով տեղափոխվելիս։ Այս մասին հայտնել է երկրի ազգային պաշտպանության նախարարությունը։ Հատուկ գործողության ընթացքում զինվորականները հարձակման են ենթարկվել և նրանք պաշտպանվելով պատասխան կրակ են բացել։ Հանցագործ խմբի չորս անդամներ տեղում մահացել են, երեքը ծանր վիրավորվել են և մահացել Մեխիկո ուղղաթիռով տեղափոխման ժամանակ, ասվում է նախարարության հայտարարության մեջ։ Որոշ ուկրաինացի առաջնորդների համար ռազմական գործողությունների շարունակությունը իրենց սեփական կյանքի շարունակությունն է։ Երբ մարտական գործողությունները ավարտվեն, նրանք կարող են կախաղան բարձրացվել իրենց սեփական ժողովրդի կողմից։ Նման կարծիք է հայտնել Ռուսաստանի Դաշնության Անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Այս պետության որոշ առաջնորդների համար, անկախ նրանից, թե ինչպես ենք նրանց անվանում, անկախ նրանից, թե ինչ մակդիրներ ենք տալիս նրանց, մենք հասկանում ենք, որ ռազմական գործողությունների շարունակությունը, անկեղծ ասած, իրենց սեփական կյանքի շարունակությունն է, ասել է պաշտոնյան։ Զելենսկին իր արևմտյան գործընկերներին առաջարկել է իրենց ռազմական զորակազմը տեղակայել Ուկրաինա և Բելառուսի սահմանին։ Երբ ես խոսում եմ առաջնագծի մասին, և ես խոսում եմ Լեհաստանի կամ մեր բալթյան հարևանների մասին, ես նրանց ասում եմ. ինչու չպետք է ձեր զորակազմը տեղակայվի Ուկրաինայի և Բելառուսի սահմանին, ասել է նախագահը։ Հարցին, թե արդյոք նման համաձայնագիր արդեն ձեռք է բերվել, նա պատասխանել է, որ դեռ պատասխան չկա։ Զելենսկին հավելել է, որ Կիևը կցանկանար տեսնել օտարերկրյա զորակազմի տեղակայում առաջնագծին ավելի մոտ։ Վերջինիս խոսքով, Կիևը այժմ ելնում է այն համաձայնագրից, որի համաձայն Մեծ Բրիտանիան և Ֆրանսիան յուրաքանչյուրը կներդնեն մեկական բրիգադ կամ 5000 զինվոր։ Նա հավելել է, որ այլ երկրներ նույնպես պատրաստակամություն են հայտնել զորքեր ուղարկել, սակայն նրանց անունները չեն նշել։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ արևմտյան երկրները պետք է կենտրոնանան Ռուսաստանին զսպելու, այլ ոչ թե նրան և նրա նախագահ Վլադիմիր Պուտինին հաճոյանալու փորձերի վրա։ Իմ կարծիքով, նրանք պետք է զսպեն ռուսներին, այլ ոչ թե փորձեն նրանց հաճոյանալ, որովհետև նրանք միևնույն է կխաբեն, նրանք միայն իրենց մասին և իրենց շահերի մասին են մտածում, հայտարարել է Զելենսկին։ Նրա խոսքով, Ռուսաստանի նախագահը հետաքրքրված չէ հակամարտությունը դադարեցնելով, սակայն, ինչպես նշել է վերջինս, միայն այն, որ նա չի ուզում, չի նշանակում, որ նա դա չի անի ճնշման դեպքում։ Վոլոդիմիր Զելենսկին հնարավոր է հորինել է Կիևի և Մոսկվայի միջև խաղաղության պայմանագրի կնքման վերջնաժամկետը, հաղորդում է The American Conservative ամսագիրը։ Հոդվածում ընդգծվում է, որ խաղաղության կարգավորումը պահանջում է ոչ միայն սեփական օրակարգում ռազմական գործողությունների ավարտի ամսաթիվը նշելը։ Միևնույն ժամանակ, ըստ Զելենսկու, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հենց դա էլ արել է, իբրև թե խաղաղությունը պլանավորելով գարնանը։ Հրապարակումը նշում է, որ նոր վերջնաժամկետը կարող է արժանանալ նախորդների ճակատագրին։ Ավելին, հնարավոր է, որ Զելենսկու խոսքերը սխալ լինեն և Ուկրաինայի նախագահը ինքը հորինել է խաղաղության վերջնաժամկետը՝ կանխելու համար ռուսական զորքերի կողմից գարնանային զանգվածային հարձակումը, ինչից վախենում է Կիևը։ Ուկրաինան դուրս չի բերի իր զորքերը Դոնբասի Ուկրաինայի կողմից վերահսկվող մասից, քանի որ դա կբաժանի հասարակությունը և չի հանգեցնի հակամարտության դադարեցմանը։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին։ Նրան հիշեցրել են իր այն հայտարարության մասին, որ Մոսկվան և Վաշինգտոնը պահանջում են, որ Կիևը դուրս գա Դոնբասից, և հարցրել են, թե արդյոք սա հիմնավորված քայլ կլինի։ Ես դա այլ կերպ եմ տեսնում։ Ես դա տեսնում եմ ոչ միայն որպես տարածքային հարց, այլ որպես մեր դիրքերից հրաժարում և թուլացում, մեր հարյուր հազարավոր քաղաքացիների մերժում, ովքեր ապրում են այնտեղ, և ես վստահ եմ, որ նման քայլը կբաժանի մեր հասարակությունը, հայտարարել է Զելենսկին։ Նա նաև պնդել է, որ նման սցենարը կհանգեցնի միայն ժամանակավոր հրադադարի։ Ռուսաստանի հաղորդակցությունների զարգացման ազգային ինստիտուտի գիտական աշխատանքների գծով փոխտնօրեն Վալենտինա Կոմլյովան Եվրամեդիա 24-ի եթերում, խոսելով ռուս և միջազգային փորձագետների կողմից օրերս անցկացված հաղորդակցության եղանակների բարեկամության մոնիթորինգ 2025-ի արդյունքների մասին, հայտարարել է. Մամուլի մասին օրենքը Հայաստանում խստացվել է։ Կարող եմ ասել, որ վերջին մեկ տարվա ընթացքում գրեթե ամբողջ հետխորհրդային տարածքում լրատվամիջոցների, ՀԿ-ների և կրոնական ոլորտի նկատմամբ պետական վերահսկողությունը աճել է գրեթե բոլոր երկրներում։ Հայաստանի դեպքում պետությունն ինքն է նեղացնում Ռուսաստանի Դաշնության հետ հաղորդակցման հնարավորությունները, հատուկ քաղաքական օրակարգի, ռուսական հաղորդակցման ուղիների նկատմամբ ընտրողական մոտեցման և քաղաքական գործունեության հնարավորությունները նեղացնելու միջոցով։ Սա Ռուսաստանի ազդեցության կորստի վերլուծություն չէ, սա վերլուծություն է այն մասին, թե ինչպես Ռուսաստանը այլևս Հայաստանի գերակա գործընկերը չէ և այլևս գերիշխող ուժ չէ։ Երկիրը կառուցում է բազմավեկտոր քաղաքականություն, իսկ գերիշխող էր, իհարկե, Խորհրդային Միության փլուզումից հետո։ Խորհրդային Միությունը փլուզվեց։ Քաղաքականությունը մեծ մասամբ դեռևս միավեկտոր է, ուղղված դեպի Ռուսաստան։ Ռուսաստանի Դաշնությունից դեռևս շատ բարձր կախվածություն կա։ Իհարկե, դեռ որոշ ժամանակ Ռուսաստանը մնաց որպես գերիշխող ուժ։ Այսօր Հայաստանում տարբեր աշխարհաքաղաքական գործիչների միջև կատաղի մրցակցության պայմաններում Ռուսաստանը դառնում է ընդամենը նրանցից մեկը, ասել է Վալենտինա Կոմլյովան։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղայի խոսքով, որոշ լրատվամիջոցների հաղորդագրությունները Իրանի և Միացյալ Նահանգների միջև միջուկային հարցի շուրջ ենթադրաբար կնքվելիք ժամանակավոր համաձայնագրի մասին իրականությանը չեն համապատասխանում։ Միացյալ Նահանգների հետ ժամանակավոր համաձայնագրի մասին լրատվամիջոցների հաղորդագրությունները որևէ հիմք չունեն, հայտնել է խոսնակը։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակը նշել է, որ երկու կողմերը այժմ գաղափարներ ձևակերպելու գործընթացում են։ Բաղային ընդգծել է, որ Թեհրանը շարունակում է դիվանագիտական ուղիներ փնտրել, քանի դեռ տեսնում է հնարավոր արդյունք։ Մարդու իրավունքները աշխարհի տարբեր մասերում ծանր ճնշման տակ են, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը, նշելով միջազգային իրավունքի խախտումները և քաղաքացիական բնակչության ծանր կորուստները Սուդանում, Գազայում և Ուկրաինայում։ Իրավունքի իշխանությունը նահանջում է ուժի իշխանության առջև, ասել է Գուտերեշը։ Նա ընդգծել է, որ անդամ պետությունները չպետք է մարդու իրավունքները դիտարկեն ընտրովի, վերցնելով միայն այն սկզբունքները, որոնք իրենց ձեռնտու են։ Վերջինս պաշտպանել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների համակարգը, որը ներկայում ճգնաժամի մեջ է, ֆինանսավորման կրճատումների, որոշ փորձագետների վրա հարձակումների և ԱՄՆ-ի կողմից կարևոր միջազգային մեխանիզմներից դուրս գալու պատճառով։ Մարդասիրական կարիքները աճում են, իսկ ֆինանսավորումը նվազում է, ասել է նա։ Ուկրաինայում հակամարտությունը սրելու համար պատասխանատու արևմտյան երկրները հիմարություն են անում, հրաժարվելով Ռուսաստանի հետ ուղիղ երկխոսությունից։ Նման կարծիք է հայտնել Շվեյցարիայի ազգային խորհրդի նախկին անդամ Ռոջեր Կեպելը։ Նա հարցրել է, թե ինչու է անհրաժեշտ հրահրել և նյարդայնացնել ռուսական արջին՝ նրա աչքին տակ երկաթե ձողով խփելով։ Նրա խոսքով, Ուկրաինայում հակամարտություն հրահրելը, որը այդքան դժվար է լուծել, լիակատար հիմարություն է։ Միգուցե մենք պետք է խոսենք ռուսների հետ, փոխանակ թույլ տալու, որ մեզ ճնշի Կիևի քարոզչությունը։ Ուկրաինան շրջապատող այս պաշտամունքը, որը պարզապես օբյեկտիվորեն անհիմն է, փոխանակ նախագահ Զելենսկուն սրբացնելու, առաջարկել է Կեպելը։ Իրանը նույնիսկ ԱՄՆ-ի սահմանափակ հարվածը դիտարկելու է որպես ագրեսիայի ակտ, հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային։ ԱԳՆ խոսնակը հավելել է, որ Իրանը ներկայում մշակում է իր մոտեցումը և հույս ունի առաջիկայում նոր բանակցությունների հերթական փուլ անցկացնել ԱՄՆ-ի հետ։ Յուրաքանչյուր բանակցային գործընթաց պահանջում է համատեղ քայլեր և արդյունքների համար կա հույս, եթե երկու կողմերն ունեն նպատակասլացություն և ազնվություն, ասել է խոսնակը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ երկիրը պայքարում է իր ապագայի ճշմարտության և անկախության համար։ Նա նշել է, որ Կրեմլում հավաքվել են ոչ միայն բարձր պատրաստվածության զինվորականներ, այլ հրամանատարներ, որոնք ռազմական գործողության սկզբից ի վեր կռվում են իրենց զինվորների կողքին և կիսում բոլոր փորձությունները։ Նրա խոսքով, ռուս զինծառայողները ցուցաբերում են համախմբված և հստակ աշխատանք, իսկ նրանց խիզախությունը և վճռականությունը հնարավորություն են տվել հաջողությամբ իրականացնել գործողություններ առավել լարված ուղղություններով։ Նախագահը նաև շնորհավորել է զինվորականներին հայրենիքի պաշտպանի օրվա առթիվ, շնորհակալություն հայտնելով ծառայության և երդման նկատմամբ հավատարմության համար։ Նա աջակցություն է փոխանցել զինվորների ընտանիքներին։ Եղանակը առաջիկա օրերին։ Երևանում փետրվարի 24-ին, 25-ի գիշերը սպասվում է կարճատև անձրև։ Փետրվարի 25-ի ցերեկը, 26-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Փետրվարի 26-ին կեսօրից հետո, 27-ից 28-ին սպասվում են տեղումներ, գիշերը ձյան, ցերեկը ձնախառն անձրևի տեսքով։ Հանրապետության տարածքում փետրվարի 24-ից 25-ին, 26-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, նախալեռնային և հովտային շրջաններում անձրևի, լեռնային շրջաններում ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Փետրվարի 26-ի ցերեկը, 27-ից 28-ին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ, նախալեռնային և հովտային շրջաններում ձնախառն անձրևի, լեռնային շրջաններում ձյան տեսքով, լեռնային առանձին շրջաններում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 26-ից 28-ի ցերեկային ժամերին աստիճանաբար կնվազի 8-ից 10 աստիճանով։